Ինչպես հասնել By King մանկական ապրանքների կենտրոն։ Կարող եք երկու հիմնական ուղություններից ընտրել ձեզ առավել հարմարը։ Առաջին՝ Կրկեսից Արշակունյաց պողոտայով դեպի Երևան Մոլ ճանապարհին, երկրորդ վերնանցումի մոտ կատարել շրջադարձ ու մոտ 100 մետրից առաջին նրբանցքից թեքվել աջ։ Եվս 200 մետր եւ դուք Բայքինգում եք։ Երկրորդ՝ Հայրենիք կինոթատրոնի խաչմերուկից Արշակունյաց պողոտայով շարժվել դեպի Երևան Մոլ, վերնանցումն անցնելուց հետո 100 մետրից առաջին նրբանցքից թեքվել աջ, եւս 200 մետր ու դուք կրկին Բայքինգում եք։